Երեկո եթերում Մոամբերն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Տեղի է ունեցել կառավարության նիստ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի գլխավորությամբ։ Օրակարգում եղել է ընդգրկված 4 հարցեր։ Հարցերի թվում էր Վրաստանի կառավարության ակադեմիկոս Նիկոլոս Ղիբշիձեի անվան կենտրոնական համալսարանական նոր կլինիկայի նախագծի հետ կապված մի շարք հարցերի իրականացման միջոցառումների մասին որոշման նախագիծը։ Ինչպես կառավարության նիստում նշել է վարչապետը, փորձագիտական եզրակացության համաձայն շենքի վերակառուցման արդյունքում հնարավոր չի լինի ստանալ միջազգային չափանիշներին համապատասխան հաստատություն։ Հետևաբար նախատեսվում է շենքի ապամոնտաժում և փոխարենը բազմաֆունկցիոնալ բարձր տեխնոլոգիական բուժհաստատության կառուցում։ Գործընթացը առաջիկայում կսկսվի։ Նրանց տվյալներով առողջապահության նախարարությունը սկսում է շենքի ապամոնտաժման նախագծի և կլինիկայի նախագծային աշխատանքների գնումների գործընթացը։ Նշենք, որ կլինիկայում աշխատող աշխատակազմի իրավունքները լիովին պաշտպանված կլինեն, աշխատակիցների մի մասը առողջապահության նախարարության ներգրավմամբ արդեն աշխատանքի է տեղավորվել պետական տարբեր կլինիկաներում, մի մասի համար պատրաստվել է բարձրացության հատուկ փաթեթ, որը կառաջադրվի կլինիկայի յուրաքանչյուր աշխատակցի։ Գործընթացը ամիջականորեն վերահսկվելու է աշխատանքային տեսչության ծառայության կողմից։ Ռոյին Շաբաձեի սպանության գործը, ինչ ցուցմունքներ են տվել դատարանի վթարի վայրում աշխատող փորձագետները։ Նիստը արդեն 3 ժամ է ինչ ընթանում է, հարցաքննվում են 3 վկա։ Կեղծ հաղորդագրությունների քարոզչական բնույթը, կա արդյոք երկրում ահաբեկչության վտանգ և ում շահերից է բխում Վրաստանից դուրս նման կեղծ տեղեկատվության տարածումը։ Քանի նմանատիպ ծանոցումներ է ստացել երկիրը վերջին օրերի։ Բաթումիում պայթուցիկ սարքերի մասին կեղծ տեղեկությունների տարածման հետաքննությունը արդեն սկսվել է։ Վրաստանի պետական անվտանգության տեղեկություններով զանգը կատարվել է երկրից դուրս, նշված է եղել Վրաստանի անչափահաս քաղաքացու հեռախոսը համար։ Արտերկրում գտնվող անձանց որոշակի շրջանակ է նշվում որպես հաղորդագրությունների նախաձեռնողը։ Գործակալության տվյալներով 2023 թվականի դեկտեմբերի 30-ին և ընթացիկ տարվա հունվարի 17-ին Թբիլիսի պատկերասրահում ահաբեկչական մասին կեղծ հաղորդումներ են ստացել արտերկրից և կապված են տարբեր երկրների, այդ թվում Վրաստանից անչափահասների մասնակցության միջազգային առցանց խաղերի հետ։ Ընթացիկ տարվա հունվարի 21-ին տեղեկություններ են ստացվել Բաթումի քաղաքի տարբեր բնակավայրում հնարավոր պայթուցիկ սարքերի տեղադրման մասին։ Ստացված հաղորդագրությունների կապակցությամբ պետական անվտանգության ծառայության և ներքին գործերի նախարարության ՀԿԱՀԱԲԵԿՉԱԿԱՆ ստորաբաժանումների կողմից հատուկ միջոցառումներ են ձեռնարկվել Բաթումի քաղաքի առևտրի կենտրոններում և ուսումնական հաստատություններում, որտեղ պայթուցիկ նյութ կամ սարք չի հայտնաբերվել։ Քրեական գործով հետաքնություն է տարվում ահաբեկչության մասին սուտ մատնության դեպքի առիթով։ Ինչպես նաև նշված հաղորդագրությունների նախաձեռնողները բացահայտվում են որպես արտերկրում գտնվող անձանց կոնկրետ խումբ, փաստի առիթով ձեռնարկվել են համապատասխան հատուկ միջոցառումներ։ Վրացական երազանքը Վրաստանի ուղղափար եկեղեցու շուրջ տարաբնույթ գնահատականները համարում է հարցակում եկեղեցու վրա և մատնանշում է ընդդիմության առանձին ներկայացուցիչների ակտիվացումը այս առումով։ Իշխող կուսակցությունը կարծում է, որ այս կուսակցությունը և այսպես կոչված քաղաքացիական ակտիվիստները նախապես ծրագրել են այն գործողությունները։ Ինչ են պլանավորում քաղաքական խմբերը 2024 թվականի ընտրությունների հետ կապված։ Հնարավոր միավորումներ և խորհրդակցություններ։ Ինչ ճանապարհով են իշխող թիմի հակառակորդները պատրաստվում հավաքել ընտրողների ձայները։ Լելո կուսակցությունը պարզաբանում է, որ այս փուլում բացու ժողովրդից ոչ մի քաղաքական սուբյեկտի կամ կուսակցության հետ խորհրդակցություններ չեն ընթանում։ Ընդդիմության երկրորդ հատվածը շեշտը դնում է ընտրական միավորման անհրաժեշտության վրա։ Ինչ վերաբերում է վրացական երազանքին, ապա վստահ են, որ այս անգամ էլ նրանք չեն ընտրվի։ Դեռևս հայտնի չէ, թե իշխանությունն ընդդիմությունը կկարողանան միասին աշխատել Եվրահանձնաժողովի 9 առաջարկությունների կատարման համար։ Իշխող թիմի ընդդիմախոսներից ոմանք հայտնում են, որ համատեղ աշխատանքի պարտականությունները
partadir e, sakayn nshum vor vratsakan yerazanki kogmits 9 aracharkutyunere katarelu khagakakan kamk chka. Իշխանությունները կարծում են, որ ընդդիմության մի մասը այս անգամ էլ չի ներգրավելու աշխատանքային գործընթացում եւ հնարավոր է դիվերսիա լինի։ Ելնելով Եվրահանձնաժողովի կողմից ներկայացված 9 նոր պահանջների կատարման վրա երկիրը պետք է անցնի անդամակցության բանակցությունների փուլ։ ՆԱՏՕ-ն սարը պատերազմից հետո սկսում է ամենախոշոր զորավարժությունները։ Ուժեղ պաշտպան 2024 կոչվող զորավարժությունը կտևի մինչև մայիս ամիսը, որին կմասնակցի 90,000 զինծառայող։ Զորավարժություններին ներգրաված են Հյուսիսատլանտյան Դաշինքի բոլոր անդամ երկրները, այդ թվում թեկնածու երկիր Շվեդիան։ Զորավարժություններին կմասնակցեն ավելի քան 50 նավ, ավելի քան 80 կործանիչ, ուղղաթիռ անոթաչու թռչող սարք, առնվազն 1100 մարտական մեքենա, այդ թվում 133 տանկ եւ 533 հետևակի մարտական մեքենա։ Վրաստանի գործարար միջավայրը բարելավվել է գրեթե բոլոր առումներով։ Տեղեկությունը տարածում է Համաշխարհային բանկի ձեռնարկությունների հետազոտության համաձայն։ Էկոնոմիկայի նախարարության հրապարակած տվյալների համաձայն, Վրաստանը կոռուպցիայի կանոնակարգերի եւ հարկերի ֆինանսների հասանելիության ցուցանիշներով առաջատար դիրքերում է եւ ավելի լավ ցուցանիշներ ունի Եվրոպայի եւ Կենտրոնական Ասիայի երկրների համեմատ։ Թբիլիսիում անցկացվել է սահմանադրական դատավարության դասավանդման առաջին ֆորումը։ Նպատակը դատարանի եւ համալսարանական համայնքի միջև շարունակական երկխոսության տարածք ստեղծելն է։ Նախաձեռնողն ու կազմակերպիչը Վրաստանի սահմանադրական դատարանն է։ Նշենք, որ նման միջոցառումը եւ երկխոսությունը ունի նպատակ սահմանադրական դատավարության դասավանդման գործընթացին։ Միջոցառումը անցկացվել է երկու նիստով։ Առաջին մասը նվիրված է բարձրագույն ուսումնական հաստատությունների ներկայացուցիչների գիտական անձնակազմի փորձի փոխանակմանը եւ առկա մարտահրավերների քննարկմանը։ Երկրորդ նիստի շրջանակներում մասնակցությունը կենտրոնացած է կոնկրետ իրադարձությունների վրա։ Թբիլիսիում նոր մանկապարտեզ է բացվել։ Թիվ 64 մանկապարտեզը գտնվում է Սամգորիի Աֆրիկա արվարձանային թաղամասում։ Նախատեսված է 500 սանի համար։ Շենքը հարմարեցված է սահմանափակ կարողություններ ունեցող սաների համար, այն լիովին համապատասխանում է երեխաների անվտանգության համար պահանջվող ազգային եւ միջազգային չափանիշներին։ Բացի այդ, մանկապարտեզը ունի կանաչապատ տարածք եւ խաղահարապարակ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք վաղը, ցտեսություն։